Ողջույն, Boom TV-ի եթերում առողջ ապրելակերպի շարքն է բուն զրույցների։ Այսօր մենք խոսելու ենք քնի վերաբերյալ, եւ իմ հյուրն է բժիշկ նյարդաբան, քնի մասնակետ Սամսոն Խաչատրյանը։ Ողջույն բժիշկ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Մարտի 15-ը համարվում է քնի միջազգային տոնը, որն այս տարի են, հա, այսօրով նշում։ Եվ մարտը կարծես թե լի է քնի վերաբերյալ լուսաբանման, տարբեր միջոցառումներով, հաղորդումներով։ Առաջինը փորձենք որպես սկիզբ հասկանալ ինչ է քունը։ Այն լոկ ֆիզիոլոգիական երևույթ է, վիճակ է մարդու համար, թե ամեն դեպքում սա նաև կապված է մարդու առողջության այլ ուղղությունների հետ, եւ հետո նոր արդեն խոսենք խանգարումներից եւ այլ ենթաթեմաներից քնի հետ կապված։ Շնորհակալություն հրավերի համար եւ այս հարցին ուշադրություն դարձնելու համար, քանի որ կարելի է համարել ամեն դեպքում ավելի քիչ լուսաբանված թեմա բժշկական այլ թեմաների համեմատ, բայց մյուս կողմից, ինչպես դուք նշեցիք, քնի հարցը բավականին կարևոր հարց է իրականում, եւ իզուր չէ, որ այդ օրը ամեն դեպքում հայտարարված է արդեն մի քանի տասնամյակ քնի համաշխարհային միության կողմից ամեն մարտի 2-րդ ուրբաթը որաբար լինում է քնի համաշխարհային օր, World Sleep Day, եւ ունենում է իր կարգախոսը ամեն տարի, այս տարի օրինակ ուշադրություն է դարձվում քնի մասին տեղեկատվության եւ բժշկության ծառայություններին հասանելիության հավասարության տարի, ինչ որտեղ դա իհարկե վերաբերում է նաեւ մեր երկրին, քանի որ տեղեկատվությունը կարող է քիչ լինել, նեղ ծառայությունները քիչ են եւ այլն։ Այո, քոնը շատ կարեւոր է, ոչ միայն ինքնին որպես ֆիզիոլոգիական կարեւորագույն վիճակ, բայց նաեւ իհարկե առողջության այլ ասպեկտների համար, քանի որ քոնը դա пассив վիճակ չէ, քնի ժամանակ նույնպես բավականին ակտիվ գործընթացներ են տեղի ունենում եւ չի կարելի համարել, որ դա պարզապես пассив անջատում է միջավայրից, դա ակտիվ գործընթաց է, շատ պատասխանատու է օրինակ հիշողությունների ձևավորման համար եւ ամրապնդման, դա վաղուց հայտնի է, բոլորը գիտեն դրա մասին, դպրոցից սկսած։ Եկեք դրական կողմ նշենք։ Այո, այո։ Միջայլոց ասեմ, որ քնելը անվճար է։ Սենց միանգամից այդ որպես առողջության համար դրական։ Եթե ինչ եմ ասում, որտեղ ովքեր չունեն քնի խնդիր, դեռ չունեն քնի խնդիր, նրանք շատ չեն գնահատում այդ ժամանակը, կարող են կրճատել այն, ինչ որ այլ զբաղվածություն դրա հաշվին առաջ տանել, թեկոս հաճույքի համար կամ աշխատելու համար, ինչ որ հասկանալի է, բայց պետք է միշտ հաշվի առնեն, որ դա այդտեղ իրենք վճարում են իրենց առողջության համար, որովհետև քնի կրճատելը կամ անբորակ քունը, նայած թե ինչ իրավիճակ է, կարող է իրապես փոխել ընդհանուր առողջական վիճակը, դա հայտնի է, մեծ հետազոտություններ կան, բազմաթիվ մեծ քանակի մարդկանց հետազոտողների ներգրավմամբ, որոնք ցույց են տվել, որ վատ քնողների մոտ, քիչ քնողների մոտ ընդհանուր առողջության ցուցանիշները ավելի վատ վիճակում են գտնվում, քան բավարար քանակ քնողների։ Չափահասների համար միանգամից ասեմ, այդ բավարարը դա առնվազն 7 ժամն է 24 ժամվա մեջ։ Կա այդպիսի պաշտոնական ուղեցույց, որ իսկ նորոգին այդ 24 ժամվա մեջ կարևոր է այստեղ նաև թե ցերեկային ժամերը կլինեն, գիշերային ժամերը կլինեն։ Շատ լավ հարց է, այս իհարկե շատ ցանկալի է, որ դա լինի միանվագ եւ իր ժամին, այսինքն գիշերային ժամին, բայց ծառայող դեպքում գոնե գումարային ցանկալի է դա լրացնել։ 7-ից 9 ժամը համարվում է այն օպտիմալ միջակայքը տևողության, որովհետեւ մարդիկ մի փոքր կարող են տարբերվել, մի փոքր կարճ քնողներ, մի փոքր երկար քնողներ, բայց սովորաբար համարվում է, որ եթե 6 ժամից քիչ են քնում, հատկապես 5 ժամից քիչ են քնում միջինում, դա էապես փոխում է առողջական վիճակը դեպի վատը։ Ընդհանուր հիվանդացության թվերը շատ ավելի բարձր են վատ քնողների, քիչ քնողների մոտ, քան նորմալ ժամեր քնողների մոտ, նույնիսկ մահացության ցուցանիշները ավելի բարձր են քիչ քնողների մեջ։ Դա ընդհանուր այսպես առողջական վիճակագրություն է, որը որ ես չեմ բնականահորինել, եւ այսօրը հենց նաեւ դրա համար է, որպեսզի մենք բացահայտենք հենց այդ ընդհանուր առողջության, բնակչության առողջության վրա ազդեցությունները։ Իհարկե քնի խանգարումները շատ տարբեր են, մենք հիմա ավելի շատ գուցե խոսում ենք առաջին հերթին արհեստական քնի կրճատման մասին, որը որ քնի դեպրիվացիա է կոչվում, այդպես տերմին կա, եւ մարդ ունի այդ հնարավորությունը քնելու, ոչինչ նրան չի խանգարում, ոչ մեկ չի եկել իրեն անհանգստացնի, որ չքնի, հա, վանկողինը կա, շատ փափուկ է, ջերմաստիճանը սենյակում շատ հարմար է, ոչ մեկ չի աղմկում եւ լույս չի գցում աչքերին, բայց չգիտես ինչու այդ մարդը որոշել է չքնել, այլ զբաղվել ինչ-որ այլ
գործով իրենց զբաղեցնել ինքնակամ, այո, այսինքն նա կարող է քնել, այնպես չի որ ուզում է ու չի ստացվում, դա արդեն բոլորովին այլ իրավիճակ է, երբ ինչ որ բան խանգարում է կամ ունի օրինակ անքնություն։ Մինչ այդ խանգարումներին անդրադառնալը նաև կխնդրեի խոսեինք հենց այդ քնի հիգենա կոչվածի մասին, եւ ըստ երևույթին այստեղ այդ կարևոր են պայմանները, դուք դրանցից մի քանիսը կարծես թե խոսքի մեջ արդեն նշեցիք, բայց որպես սկիզբ մարդիկ եթե ուզում են հասկանալ, հա, ինչ պայմաններ պետք է ապահովեն իրենց առողջ քունը կազմակերպելու նպատակով, որոնք են դրանք։ Ընդհանրապես քնի հիգենան դա կոմպլեքս է տարբեր այսպես մոտեցումների, որոնք օգնում են պահպանել լավ քունը, կամ եթե արդեն ինչ որ նախադրյալներ կան քնի որոշ խանգարվածություն զարգանալու, կարող են օգնել վերականգնել քնի նորման եւ ամբողջականությունը։ Մի քանի կետեր կան, իհարկե մենք պետք է ամենակարևորները առանձնացնենք, դա է քնի եւ արթունության նվիրված ժամերի ռեգուլարությունը, այսինքն դրանք պետք է լինեն կանոնավոր, նույնիսկ խորհուրդ են տալիս, չնայել դա հանգստյան օր է, աշխատանքային օր է, պետք է մոտավորապես նույնը։ Իսկ որոշակի կարգապահություն լինի։ Այո, որովհետեւ նույնիսկ ապացույցներ կան գիտահետազոտական աշխատանքների, որ այն մոտեցումը, որ մի քիչ-քիչ քնենք աշխատանքային օրերին, հետո փորձենք շաբաթ-կիրակի դա լրացնել, չի աշխատում, այսինքն ֆիզիոլոգիական ցուցանիշները այնպես չէ, որ վերադառնում են նորմային դրա հաշվին, հետևաբար դա լուծում չէ, եւ ավելի ճիշտ է պարզապես կանոնավորությունը պահել եւ աշխատանքային օրերին քնել այդ գիշերները լիարժեք եւ ոչ։ Հասկանալի է, առանձին օրեր, ինչ որ շտապ, օրինակ վերջնաժամկետ կա եւ այլն, բայց դա առանձին ինչ որ հատուկենտ օրեր ցանկալի է լինեն եւ չկազմեն մեծ տոկոս։ Մյուս կետերից է իհարկե օրինակ ակտիվացնող այդ ըմպելիքների օգտագործումը սահմանափակելը 3 այն ժամերին, որովհետև ակտիվացնող ես նկատում եմ կաֆեինացված տարաբնույթ։ Նա երևի որոշակի էներգետիկ խմիչքներ, որոնք հաճախ են օգտագործում։ Էներգետիկները, կոլաները, թեկուզ մեր առօրյա սուրճը, թեյը, դրանց մեջ կա բավականաչափ կաֆեին, որը որ կխանգարի թե քնի սկսվելուն, բայց եթե նույնիսկ հեշտ կարող են քնել դրանից հետո, քնի որակն է դուժում։ Այսինքն այն մարդիկ, ովքեր հպարտությամբ ասում են, որ ես սուրճը խմում եմ քնելուց առաջ եւ քնում եմ, դա դեռ ոչինչ չի նշանակում։ Ինչ վրա ազդում հայտնի արտահայտությունը։ Իրականում որակը անշուշտ դուժում է, որակ ասելով ես ինչի նկատում եմ, որ քնի կառուցվածքը շեղվում է դեպի ավելի մակերեսային փուլեր, ավելի քիչ վերականգնող փուլեր, այսինքն միևնույնն է, ինչ որ բան դուժում է, կորցնում է այդ մարդը։ Մյուս կողմից շատ են հիմա մեր կյանքում հայտնվել, եւ դա առաջնահերթ կետերից մեկն է, էկրանների հետ, այսպես ասած, զբաղվելը, հա, դա կլինի սմարթֆոն, լապտոպ, որևէ հեռուստացույց ննջասենյակի պատին թեկուզ, այսինքն յուրաքանչյուր էկրան, լույս արձակող սարք, պլանշետ թող լինի, որը որ այդ ժամերին, երեկոյան ժամերին, քնից առաջ 1-2 ժամվա ընթացքում, օգտագործման ընթացքում հատկապես, իրենք էապես ընկճում են մեր ներքին բնական այդ մելատոնին նյութի արտադրությունը։ Այստեղ կխնդրեի նաև գադջետների հետ կապված ևս մի դիտարկում, հա, անել, ինչքանով է նաև վտանգավոր այն անմիջապես քնած ժամանակ կողքը դնելը, հատկապես երբ մենք բոլորս միացած ենք ինտերնետին, եւ դա կարծես թե ևս խնդիր է։ Եթե այդ անձը, չգիտեմ, շատ կարևոր պատասխանատու ինչ-որ գործի վրա չէ, որ ինքը պետք է անընդհատ արթնանանայի, թե ինչ են գրում իրեն կամ զանգեն իրեն հարցնեն, ու հասկանալի է, որոշ դեպքերում դա հնարավոր է, օրինակ, չգիտեմ, բաժամունքի վարիչ է եւ հերթապահ բժիշկ կարող է զանգել, նա չի կարող անջատել ձայնը, հա, դա հասկանալի է, բայց եթե սովորական վիճակում ենք, դա սովորաբար խանգարում է, երբ միացված է մնում, օրինակ այդ հաղորդագրությունները ձայն են հանում անընդհատ գալուց, դրանք կարող են լինել եւ մարդկանց գրածները եւ ինչ որ հավելվածների ինֆորմացիոն հաղորդագրություններ, որոնք բացարձակ անհրաժեշտ չեն այդ ժամին ստանալը, փաստորեն դրանց արձակած լույսը, ձայնը բացարձակ օգուտ չեն տալիս։ Ու մյուս կողմից դա պարզ է, այդ անձը ավելի լարված է քնում, եթե անընդհատ այդ հոսքի մեջ է։ Խորհուրդ է տրվում ընդհանրապես քնելուց գոնե 1 ժամ առաջ արդեն հրաժարվել որևէ գադջետներից օգտվելը, ավելի հանգիստ միջավայր ստեղծել, հնարավորինս խուսափել էկրաններից, կարելի է մի փոքր ընթերցել, ինչ որ բան նայել, բայց ավելի ռելաքս, հանգիստ վիճակ։
Դա օգտակար է թե քնի խնդիր չունեցողներին եւ արդեն ունեցողներին, այսպես ասած։ Ես նկատում եմ, որ նաեւ հենց երեխաների մեջ շատ լուրջ խնդիր է, երիտասարդության մեջ շատ լուրջ խնդիր է։ Դրան պետք է անպայման ուշադրություն դարձնեն հարազատները, ծնողները, նաեւ ինչ տարիքի է։ Շատ կարեւոր է լուսավորությունը ընդհանրապես քնի համար։ Մենք գիտենք, որ քուն արթունություն այդ ցիկլը, որը տալիս է երկիր մոլորակը կենսաբանական համակարգերին, նույն թվում հենց Homo sapiens-ին, ինքը ունի իր իմաստը։ Այսինքն, եթե մենք դեմ ենք գնում դրան, խախտում ենք, օրինակ մելատոնինը երբ է արտադրվում, երբ որ երեկոյան մթնում է եւ մութը նպաստում է դրա արտադրությանը։ Եթե մենք արհեստականորեն լուսավորությունը շատացնենք կամ լույս ընկնի աչքին, օրինակ նույն հեռախոսից եւ այլն, դա ավտոմատ արդեն ընկճելու է այդ արտազատումը, հետեւաբար կազդի նրա ընդհանուր քնի ռիթմի վրա։ Հատկապես օրինակ այն անձինք այդպիսի երևույթ կա, որը կոչվում է քնի ռիթմի հետաձգում։ Ուշ քնող, ուշ արթնացող անձանց մասին է խոսքը։ Դա այդպիսի տեսակ է ցիրկադային այդ 24 ժամյա ռիթմի, հատկապես դեռահասներ, երիտասարդներ շատ են այդպիսի խնդիր ունենում, եւ յուրաքանչյուր այդպիսի ազդակ դա էլ ավելի նպաստում է նրանց այդ ռիթմի շեղմանը։ Հետեւաբար իրենք որ հաստատ պետք է ուշադիր լինեն այդ հարցին։ Օրինակ ավելի դեպի տարեց մարդիկ, այդտեղ այդ տարիքում ավելի գերակշռում է հակառակ պատկերը, երբ շատ շուտ են քնում, շուտ են արթնանում։ Դա արդեն այդ արտույտ տեսակն է ի հակադրություն այդ բվի ռեժիմին, ստացվում է, որ իրենք կարող են շուտ արթնանալ, կարծել թե քիչ քնեցին, բայց իրականում գուցե մի 7 ժամ, 6 ժամ քնել են եւ անքնությունից բողոք են, բայց դա բոլորովին այլ արդեն իրավիճակ է։ Անդրադառնալով խանգարումներին, դրանք ենթադրում են, որ բնականաբար բավականին շատ են եւ ենթատեսակներն են շատ։ Գուցե փորձենք նշել ամենատարածվածները, որոնց կարող են հաճախ մարդիկ հանդիպել, դրանց տարատեսակները, երևի թե ամենամեծ բլոկը այստեղ կազմում անքնությունը որպես ամենատարածված, հա։ Եվ կխնդրեի այս մասին խոսելիս նաև նշեիք, թե ինչպես մարդիկ կարողանան նույնականացնել, այսինքն այդ տարածված առաջին ազդակները, որպեսզի իրենք հասկանան, որ սա խնդիր է արդեն ոչ թե սովորական բնականոն վիճակ։ Ես նախ երևի ամփոփեմ բոլոր այդ դրանք այդ մեծ 6 կատեգորիաներն են, որոնք քնի խանգարումների դասակարգման մեջ առանձնացվում են կամ խմբավորվում են։ Դրանք անքնություններն են, քնի շնչառական խնդիրներն են, քնի շարժողական խնդիրներն են, կան գերքնկոտ այդ վիճակները, հիպերսոմնիաներ են կոչվում, դրանք էլ կարող են լինել հիվանդություններ, ի հակառակ օրինակ անքնության, հա, այնտեղ ավելի շատ քնում են, կտրուկ քնով անցնել եւ այլն։ Կա այդ նոր խոսում ենք դրա մասին, քնի այդ ռեժիմի, ռիթմի շեղումները, ցիրկադային ռիթմի շեղումները, նաեւ կան էլի շատ հայտնի եւ տարածված խումբ, հատկապես օրինակ երեխաների մոտ, պարասոմնիաները, քնի մեջ վարքային դրսևորումներ, օրինակ սոմնամբուլիզմը, լուսնոտությունը, այո, քնի վախերը եւ այլն։ Ինչպես տեսնում եք, սպեկտրը բավականին լայն է, տարաբնույթ են դրանք, ամեն մեկը իր դիագնոստիկ չափանիշներն ունի, իր մոտեցումներն ունի բուժման եւ վարման, հա, եւ անքնությունները իրոք համարվում են ամենատարածված տարբերակը։ Անքնությունը սովորաբար ընդունված է բաժանել իր տևողությամբ, այսինքն կարող լինել սուր կարճաժամկետ, նոր առաջացած եւ քրոնիկ։ Բնական է, քրոնիկը շատ ավելի այսպես խնդրային վիճակ է, երբ արդեն 3 ամիս եւ ավել այդ անձը հաճախակի դժվարություններ ունենում քնելու պրոցեսի հետ, ընդ որում դա կարող է լինել հիմնական երկու տեսակով, երբ սկիզբն է դժվարացած, երբ պարկում են ու շատ երկար տանջվում են, մինչև կքնեն նույնիսկ ժամեր, եւ մյուս կողմից իրավիճակը, որը նույնպես համարվում է անքնության տեսակ, երբ սկզբից շատ հեշտ քնում են, բայց օրինակ մի քանի ժամ անց կարող են արթնանալ ու էլի դժվարանալ քնել նորից, այսինքն արթնացել է 4-ին, չի ուզում արթուն մնալ, ուզում է էլի մի 3 ժամ քնել, մինչև աշխատանքի գնալը, չի ստացվում, լարվում է, սկսում է մտածել, վայ բա որ քիչ քնեմ, վատ կաշխատեմ, կամ քնի մասին մտածելով քունը տուժում է փաստորեն։ Այդտեղից արդեն մենք գալիս ենք անքնության այդ գլխավոր նշաններից մեկին, երբ մարդիկ սկսում են ունենալ ոչ իրատեսական
մտքեր կամ ցանկություններ կապված քնի հետ եւ կամ քնի խնդիրը լուծելու հետ։ Այդտեղ սկսում են տարբեր միջոցներ ձեռնարկել, որոնք միշտ չեն որ դրական կարող են ազդել, հա։ Անքնության խնդիրը ինքը հետաքրքիր է նրանով, որ ունի մեծ ֆիզիոլոգիական բլոկ, բայց նաեւ շատ մեծ հոգեբանական բլոկ, դրանք բավականին իրար հետ այսպես փոխկապակցված են եւ այստեղ եւ բժիշկ մասնագետը պետք է աշխատի եւ հոգեբանը պետք է աշխատի, որպեսզի կարողանանք այդ խնդիրը լուծել, հատկապես քրոնիկ ինսոմնիայի ժամանակ անքնության։ Դեղորայքը իհարկե կա, բայց օրինակ դեղորայքը համարվում է ոչ այնքան հերատես բուժման համար, հերակա արդյունք ստանալու առումով լավ ընտրություն, այն ավելի շատ իրավիճակային է։ Ես դա ասում եմ որպես բժիշկ, այսինքն ընդունում եմ, որ գիտական հետազոտական տվյալները վկայում են, որ ավելի կարևոր է գուցե հետագայում կարգավորելու համար հենց հոգեբանական կոմպոնենտը շտկելը, կամ ավելի ճիշտ դա միայն հոգեբանական չէ, այլ հոգեբանական եւ վարքային, այդ ռեժիմային մտքեր, հոգեբանական եւ օրինակ 23 թվականին լույս տեսավ եվրոպական նոր ուղեցույցը անքնության վարման, որի մշակմանը ես էլ մասնակցել եւ այդտեղ կարելի ասել պրինցիպիալ նոր բան չհայտնվեց, դա մնաց նույնը, այսինքն առաջին շարքի բուժում պետք է լինի կոգնիտիվ վարքային հոգեթերապիան, եթե առկա է, հասանելի է, որովհետև այդ խնդիրը կա, որ միշտ չի, որ հոգեթերապևտը, ով որ նեղ մասնագիտացում ունի, կարող է հասանելի լինել։ Մեր կենտրոնում օրինակ մենք ունենք, դե բնական է, մենք ձգտում ենք օրինակ նաև մասնագիտական այդ բոլոր դաշտերը հնարավորինս առաջարկել եւ առկայության մեջ պահել, եւ դա հիմնականներից մեկն է։ Մենք չենք կարող դա չառաջարկել քրոնիկ անքնության։ Մի քիչ ուշադրությունից դուրս է սուր անքնությունը։ Պետք է խոստովանել, որ այստեղ օրինակ գիտահետազոտական աշխատանքները քիչ են, բայց երբեմն դա շատ լուրջ ազդում է մարդկանց ինքնազգացողության վրա։ Եթե մեզ լսում են մարդիկ, ովքեր գոնե մի քանի գիշեր ուզել են քնել եւ չի ստացվել, դա նրանց կարող է ծանոթ թվալ, թե ինչ է նշանակում միշտ լավ քնած մարդու համար մեկ էլ մի 2-3 գիշեր չկարողանալ քնել։ Շատ ֆրուստրացված են, չեն կարողանում։ Եվ կարծես թե ավելի զգայուն են լինում այս դեպքում։ Միանշանակ, այո, ես նույնիսկ համարում եմ, որ այս դեպքում շատ ավելի կարևոր է դիմել մասնագետի, քան օրինակ է քրոնիկը պարզ է, որ պետք է դիմել, չեմ ուզում էսպես համեմատել, բայց հենց սուրի ժամանակ են երբեմն դրվում հիմքերը քրոնիկ դառնալու, այսինքն եթե ճիշտ չվարվի սուրը, այլ ստեղից են տեղից ինչ-որ խորհուրդներով դա փորձեն կարգավորել, գուցե նաև հող լինի պարարտ, որ հետագայում քրոնիկը ձևավորվի։ Նո դա ինչ վերաբերում է ինսոմնիային, այստեղ կուզենայի նշենք նաև այդ պատճառահետևանքային կապը այլ հիվանդությունների հետ։ Ենթադրում եմ, որ բնականաբար դրանք ևս շատ կարող են լինել ու գուցե մի փոքր դժվար լինի դրանց նույնականացում եւ հստակ կապը գտնել, որտեղ դուք նաև սկզբում նշեցիք ձեր խոսքում, որ չքնելու արդյունքում փաստորեն ցուցանիշներն այնպիսին են, որ դա անդրադառնում է շատ տարբեր ասպեկտներում։ Բայց եթե շատ ավելի կոնկրետ հա փորձենք նշել, ինչու եմ սա կարևորում, որովհետեւ գուցե մարդիկ մեզ լսողները հասկանան, որ մի քանի գիշեր չքնելը կամ նույն քրոնիկ անքնության դեպքում որևէ էական ազդեցություն չի լինի։ Եվ այստեղ երևի կարևորը նաև այն է, որ միանգամից չեն տեսնի բացասական արդյունքները, որը թողնում է առողջության վրա։ Ինչպես կարողանան հա գնահատել այդ կապը եւ իրականում որոնք են լուրջ կարևոր ֆիզիոլոգիական օրգանիզմի խաթարող հա այդ խնդիրները, որոնք կարող են իհայտ գալ անքնության պատճառով, մարդկանց համար որպես կողմնորոշիչ, հա, լինելու դեպքում։ Դե նախ ասենք, որ այո, նախկինում ընդունված էր այդ բաժանումը, որ կարող է լինել առաջնային անքնություն եւ երկրորդային ինչ որ այլ հիվանդագին վիճակների ֆոնին։ Հիմա փոքր այդ սահմանը, այսպես ասած, հարթված է, լղոզված է եւ ընդունված չէ այդպես շատ հստակ բաժանել, որովհետեւ մի կողմից շատ կարեւոր է գիտակցել, որ այո, անքնությունը կարելի է համարել առանձին հիվանդություն, որովհետև մի ծառայողություն է, երբ ամեն մասնագետ, նույնիսկ բժիշկները պարտադիր համարում են, որ անքնությունը ինչ-որ մի բանի հետևանք է, այդպես չէ։ Ինքը լիարժեք առանձին հիվանդություն է, առանձին դիագնոզ է։ Այո, այն կարող է հարուցվել, հրահրվել ինչ-ինչ պատճառներով եւ հիվանդություններով եւ ոչ միայն հիվանդություններով, հա, եւ հենց քրոնիզացիայի փուլում արդեն
Երբ այն դառնում է քրոնիկ, իսկ քրոնիկ ենք համարում այն անկնությունը, երբ ամսական 15 օր եւ ավելի կամ շաբաթական 3 անգամ եւ ավելի դժվարանում է այդ անձը քնել եւ դա արդեն տևում է 3 ամիս եւ ավելի։ Դա արդեն քրոնիկ ինսոմնիան է, հա, այսինքն այդ դեպքում ընդունված է համարել, որ նույնիսկ եթե դա ինչ-որ պատճառից էր առաջացել կամ նույնիսկ հասկանալի չէ թե ինչ պատճառից է առաջացել, դա պետք է դիտարկել որպես անկախ խնդիր։ Նույնիսկ եթե այդ մարդը զուգահեռ ունի օրինակ քրոնիկ ցավային համախտանիշ կամ որևէ այլ հավանական պատճառ, որովհետև եթե ինսոմնիան ձևավորվեց, ինքը ունի իր արդեն օրենքները վարման եւ ցանկալի է վարել թեկուզ եւ առաջնային հիվանդությունը, որից ենթադրվում է, որ այն բխել է եւ հենց բուն ինսոմնիա, դա այդպես ավելի արդյունավետ է համարվում որպես բուժման մոտեցում։ Ու նույնիսկ երկրորդային ինսոմնիայի ժամանակ մենք միևնույն է նույն մոտեցումներ ունենք, հստակ որևէ տարբերություն նույն այդ ուղեցույցը, որը նշում էի, չի տալիս եւ խորհուրդ է տալիս կիրառել այդ նույն մեթոդները, ինչ որ կկիրառենք առանց առաջնային որևէ այլ պատճառի։ Անդրադառնալով նաև այլ քնի խանգարումներին, տարածված է նաև գուցե ոչ այնքան որքան անկնությունը, այդ մասին դուք կնշեք բնականաբար, քնկոտությունը եւ այն վիճակները, երբ մարդը կարծես անընդհատ ուզում է քնել, ունի այնպիսի զգացողություն, որ ինքը չի կարողանում հանգստանալ քնից, չի վերականգնվում այդ զգացողության մակարդակով, բայց վստահ եմ, այստեղ կան նաև ֆիզիոլոգիական կարևոր առանձնահատկություններ։ Շատ ճիշտ է, ինչպես նշեցի, կա առանձին խումբ հիվանդությունների, որոնք կոչվում են հիպերսոմնիաներ կամ կենտրոնական հիպերսոմնիաներ։ Կենտրոնական ի նկատի ունենք, որ խաթարված է հենց քնի կենտրոնների աշխատանքը, եւ եթե օրինակ անկնության դեպքում շեղումը գնում է դեպի քիչ քնելը, չկարողանալ քնով անցնելը, ապա այս դեպքում մենք ունենք հակառակ պատկերը, որը ավելի անտեսված է իհարկե, եւ պետք է հասնի ինչ-որ շատ ահավոր ինչ-որ դրսևորումների, որպեսզի այդ մարդուն վերցնեն, բերեն բժշկի, որպեսզի ասեն, գիտեք, ղեկին քնեց, վթարվեց, հա։ Այնինչ ամբողջ աշխարհում դա շատ վաղուց բարձրացվող խնդիր է, կոչվում է անգլերեն excessive daytime sleepiness, շատ արտահայտված ցերեկային քնկոտություն։ Ցերեկայինը շեշտվում է ինչու, որովհետեւ երեկոյան դե բնական է մարդ կարող է մի քիչ հոգնած լինել եւ այլն, եւ մի քիչ քնկոտ լինել, բայց եթե ցերեկային ակտիվ ժամերին նա քնկոտ է եւ դա չի բացատրվում նախորդ գիշեր քիչ քնած լինելով, օրինակ 7-8 ժամ քնել է, բայց ժամը 1-ին քնկոտ է նա, դա նորմալ չէ, դա էլ է ախտաբանություն եւ պետք է հասկանալ ինչից է դա գալիս։ Տարբերակներ իհարկե կան, իմիջիալոց այս տարի մենք այդ խնդիրը փորձեցինք ավելի շեշտել մեր ակտիվությունները, մենք ասելով ես նկատում եմ քնի խանգարումների հայկական ասոցիացիան որպես միջազգային այդ կառույցի ներկայացուցիչ Հայաստանում, ինչպես նաեւ մեր կոլեգ ակտիվը քնի խանգարումների մասնագետների, որ ավելի շատ խոսենք հենց հիպերսոմնիաներից որպես անտեսված խնդիր, եւ դրանց մեջ ամենատարածված հիվանդությունն է նարկոլեպսիան։ Նարկոլեպսիա, եթե թարգմանենք, մի փոքր անունից չգիտեմ, ասոցիացիաներն առաջանում շատ են, բայց նարկոլեպսիա դա նկատի ունենք հակոբացություն քնելուն։ Իհարկե ամեն քնկոտություն չէ, որ մենք կանվանենք նարկոլեպսիա, նարկոլեպսիան դա առանձին խնդիր է, ունի իր որոշ այլ յուրահատուկ նշաններ, օրինակ կարող է ուղեկցվել քնի պարալիզներով, երբ արթնանում են ու չեն կարողանում շարժվել, մարդիկ կան, որոնք դա առանձին ունեն, եւ մարդիկ կան, ովքեր նարկոլեպսիայի որպես նշան ունեն դա։ Կա օրինակ հետաքրքիր նշան, կոչվում է կատապլեքսիա, երբ ինքը շատ յուրահատուկ նշան է, եթե մեզ կլսեն հիմա ինչ-որ մարդիկ, ովքեր ունեցել են նման փորձ, նման դրսևորում, իհարկե ցանկալի է, որ դիմեն, որովհետեւ դա բավականին սպეციფიկ նշան է, երբ օրինակ ծիծաղացնում ես, ուրախ ինչ-որ պահ է ու հանկարծ մկանային ուժը կորում է, ոնց որ թուլանա եւ քիչ մնա անկնի կամ նույնիսկ ընկնում են երբեմն, կամ ուժեղ ջղայնությունից, բայց շատ ավելի բնորոշ է հենց դրական հույզերից, հանկարծակի դրական հույզերից հատկապես։ Կատապլեքսիան ինքը շատ սպეციფიկ նշան է հենց նարկոլեպսիայի համար, իհարկե ոչ բոլոր նարկոլեպսիայի դեպքերն են ունենում դա, բայց եթե դա կա, ուրեմն շատ մեծ հավանականություն կա, որ այդ խնդիրն է, դա պետք է հետազոտել, ախտորոշել, կան լուծումներ բնական է, եւ հենց այստեղ է նաեւ մեր գուցե այդ առողջապահական համակարգում ինչ-որ փոփոխության գնալու հարցը, որովհետև նարկոլեպսիայով հիվանդների համար մենք չունենք թիրախային քնկոտության դեմ պայքարող դեղեր Հայաստանում։ Դրանք ստիմուլանտ դեղեր են, այսինքն խթանիչ դեղեր են, իհարկե դրանք հսկվող դեղեր են, ոչինչ չունեմ ասելու, եւ պետք է
հասկանալ իրենց գրանցման պրոցեսը պետք է ոնց որ նշանակվեն, բայց մյուս կողմից դա չպետք է թույլ տալ, որ մի ամբողջ տեղեկային խումբ լինի։ Դրա հետ կապված մենք հիմա աշխատանքներ տանում ենք առողջապահության նախարարության հետ միասին, որ փորձենք դրանց գոնե 1-2 ներկայացուցիչ Հայաստանում հասանելի դարձնել, քանի որ պացիենտները շատ են այս տարիների ընթացքում, մենք բավականաչափ շատ ախտորոշումներ արդեն դրել ենք, հենց գործիքային հետազոտության մեթոդով պոլիսոմոգրաֆիայով, ու նրանք իրոք դժուժած խումբ են, կարելի ասել այդ առումով, տարածվածությամբ ես չէի ասի, որ ինքը շատ հազվադեպ է, օրինակ մենք ունենք հայաստանյան հենց վիճակագրություն առայժմ, մեկ կենտրոնի, թեկուզ մասնագիտացված կենտրոնի վիճակագրությունը չի կարելի տարածել ամբողջ բնակչության վրա, բայց օրինակ ամերիկյան տվյալներով, եվրոպական տվյալներով 2-ից 3000 բնակչության մեջ մեկ դեպք, որը որ այդքան էլ քիչ չէ բժշկության այսպես ընդհանուր պատկերացումներով, բայց նաև իրենցից եկող վտանգներն են, այո, նախ ասեմ, որ այո, այս հիվանդությունը զարգանում է, սկսվում է եւ խանգարում է հենց ակտիվ երիտասարդ, ինքը ունի երկու պիկ, միանգամից դա կարելի ասել սկսվելու, մեկը դեռահասության տարիքն է, մոտ 15 տարեկանը միջինում, եւ երկրորդ պիկը 35 տարեկան, ինչպես տեսնում ենք, դա բավականին ակտիվ սովորող կամ աշխատող մարդիկ են, ներկայացուցիչներ են հասարակության, որոնք կարող են էապես դուժել իրենց այդ հիվանդության պատճառով, հատկապես այդ քնկոտության խնդիրը, ինքը չունի հիմա էֆեկտիվ դեորայքային լուծում ցավոք սրտի Հայաստանում, որովհետև այդ ստիմուլանտները բացակայում են, իրենք տարբեր տեղից ինչ-որ ձևերով հայթայթում են դա, անհասկանալի պայմաններով, որ ցավոք սրտի չի կարող լինել այսպես ռեգուլյար բուժման հիմք։ Փորձում ենք իհարկե ինչ-որ տարբեր այլ եղանակներով օգնել այդ մարդկանց, բայց ես գիտեմ շատ դեպքեր, որ դուժել է ուսումը համալսարանում, դուժել է աշխատանքը, աշխատանքից զրկվել են, վարորդ է, բայց չի կարողանում քշել, որովհետև քնկոտ է օրինակամ։ Այսինքն շատ լուրջ դժում է աշխատունակությունը, պարտադիր չէ մարդ լինի, չգիտեմ, զրկված ինչ-որ վերջույթից, որպեսզի համարվի, որ ահա իրեն պետք է օգնել, սա նույնպես բավականին դեզաբիլիտացնող, հա, հաշմանդամություն առաջացնող վիճակ է, ոչ միայն կյանքի որակի մասին է, այլև ինքնուրույնության, որը թե պետելի կապված է շատ հարցերում, օրինակ իրենք կարող են խուսափել ինչ-որ միջոցառմանը մասնակցել, որովհետև սեղանին կարող են քնել, կամ կարող է օրինակ գնալ ինչ-որ ուրախ պահ լինի եւ ինքը այդ կատապլեքսիա ունենա, թուլանա ընկնի, չի ուզում որ տեսնեն իրեն, այսինքն այդպիսի շատ հարցեր կան, որ այդ մարդկանց պետք է օգնել, եւ մենք հիմա լուրջ շեշտադրում ենք դնում նաև այդ ուղղությամբ, որ այդ խումբն էլ փորձենք ավելի ուշադրության կենտրոնում պահել։ Քանի որ ժամանակը ցավոք այդքան շատ չէ, բայց կուզենայի նաև անդրադառնայինք այն կարևոր հարցին, որը վերաբերում է տարբեր տեսակի նյութերի, դեղերի, այդ թվում նաև բուսական հիմքով, որ շատ տարածված է այն առումով, որ մարդիկ մտածում են, եթե այս միջոց ունի բուսական հիմք, ուրեմն անվնաս է եւ այն կարելի է օգտագործել, եթե արտահայտված ինչ-որ խանգարումներ են նկատվում, եւ հաճախ նաև այս մարդկանց շրջանում շատ են այնպիսիք, որ չեն խորհրդակցում որևէ կերպ մասնագետի հետ, եւ կարող են ինքնուրույն որոշում կայացնել, ընդունել նմանատիպ միջոցներ։ Խնդրի նաեւ այս հարցին անդրադառնալ եւ նաեւ նշել այդ ընթացքում, թե առհասարակ երբ եւ որ դեպքում պետք է անմիջապես դիմեն բժշկին։ Նախ միանգամից երկրորդ մասին պատասխանեմ, որ եթե հատկապես կրկնվող բնույթ է ստանում այդ որևէ քնի խնդիրը, այդ դեպքում ցանկալի է իհարկե դիմել, ախտորոշվել եւ փորձել հասկանալ ինչ կարելի է անել։ Քանի բժշկության մեջ շատ տարբեր մոտեցումներ կան, դրանք միշտ չեն դեղորայքային, կան օրինակ սարքավորումներ, կան ոչ դեղորայքային հոգեթերապևտիկ մեթոդներ, նայած թե իմ թվարկածներից որ մի խնդրի հետ ենք մենք գործ ունենում։ Չնայած այդ որոշ բացառություններին, ընդհանուր առմամբ հասանելիություն կա։ Մենք ունենք օրինակ բուժում քնի ապնոյի համար այդ սարքերը սիպապ արդեն Հայաստանում օֆիցիալ ներկայացված են, մենք ունենք տարբեր այլ դեղամիջոցներ, որոնք օգնում են օրինակ անքնության հիվանդին եւ այլն, բայց մենք էլ այդպես շատ միտված չենք անպայման օրինակ դեղ նշանակել, երբեմն լինում է պարզապես իր ռեժիմը ուսումնասիրելով, այդ աշխատանքային մոտեցումները գրաֆիկ ուսումնասիրելով հասկանալ, լուծումներ առաջարկել, եւ իրենք շատ հաճախ բավականին գոհ են լինում միայն հենց այդ մոտեցումներից։ Կենսակերպի փոփոխություն, սահմանափակում կաֆեինացված ըմպելիքների, դա շատ է չարաշահվում իմիջալուց, եւ դրա փոփոխությունը շատ մեծ դեր է խաղում մարդկանց համար։ Կամ օրինակ քնի գենեմից չնշեցինք, որ շատ բարձր ֆիզիկական ակտիվությունը քնից առաջ
ուշ ժամերի երեկոյան, այդքան էլ ցանկալի չէ, որովհետև ակտիվացնող էֆեկտ կարող է տալ հատիկան, որ աշխատանքից հետո են գնում։ Հա, սա էլ է իդեպ դիտարկում որպես առողջապրելակերպի հատված եւ կարևոր բաղադրիչ, բայց խանգարում է մեկ այլ բաղադրիչին առողջապրելակերպի։ Դա պետք է բալանսի մեջ այո դիտարկել։ Հետևաբար դեղերի առումով մենք այսպես երկակի է։ Մի կողմից այո, լավ է, մարդիկ մտածում են, որ ավելի լավ է բուսականը այսպես օգտագործեմ, բայց ես մի քիչ կարող կոպիտ օրինակ եմ վերում, թողներեն ինձ մարդիկ, բայց օպիումն էլ է բուսական։ Հիմա ինչ, դա լավ է արդյոք։ Իսկ կախվածություն առաջացնում։ Շատ բաներ կան բուսական, որ լավ չեն։ Բույսեր կան, որ թունավոր են օրինակ։ Այսինքն, այստեղ մենք ես չեմ ուզում ինչ-որ տվեր գցել օրինակ այդ բնագավառի վրա, ֆիտոթերապիա ինքը ունի իր դերը, իր նիշան, այսպես ասած, այս ամեն ինչի մեջ, բայց մյուս կողմից այդպիսի մի խնդիր կա, որ ես այդ վիճաբանությունը փորձում եմ ռացիոնալ ձևով անել եւ հարազատների եւ պացիենտների հետ, որ օրինակ դեղորայքային միջոցները, դեղերը հենց որոնք գրանցված են որպես դեղ, իրենք ոնց են անցնում այդ ճանապարհը, դրանք մեծ գումարներ են ծախսվում, որպեսզի այդ մոլեկուլը հայտնաբերվի, փորձարկվի կենդանիների վրա, հետո արդեն մարդկանց շրջանում փորձը հավաքեն, եւ եթե ամեն ինչ լավ է, մտնի կլինիկական պրակտիկա, այսինքն ահագին գումար արժի։ Ոչ ոք այդ գումարը չի ծախսում, օրինակ, որպեսզի վալերիանան ուսումնասիրի, թե ինչ, այո, դրականը կա, բայց գուցե բասասական կա, դրա վրա պետք է գումար ծախսել, որպեսզի տեսնել, չէ՞։ Դա էլ է մտնում այդ կլինիկական փորձարկումների գործառույթի մեջ, որպեսզի հասկանաս անվտանգ է թե ոչ, նոր հետո բաց թողնես։ Կարող է շատ արդյունավետ դեղ է, բայց որոշ հարցերի վրա շատ վատ է ազդում, այդ բալանսը չի հաղթահարում, որպեսզի արժանանա անցնելուն։ Դե դա ես ընդհանուր բաներ եմ խոսում, կարծում եմ բոլոր իմ կոլեգաները քիչ թե շատ կհամաձայնեն այս մոտեցումների հետ, եւ մյուս կողմից էլ կարելի ասել, որ նույն բուսական միջոցները միշտ չի որ էֆեկտիվ են, համարվում են որ քունը կարգավորող է, բայց ավելի շատ գուցե նա հանգստացնող է եւ այդ շեմքը չի կարողանում հաղթարել, որ մի հատ էլ քնածնի։ Օրինակ նույն վալերիանան ինքը շատ է օգտագործվում, բայց դա չունի հենց քնի վրա ազդեցություն, ինքը ունի հանգստացնող էֆեկտ։ Մեկին կարող է դա էլ բավարարել, որ արդեն հեշտացնի քնի անցնելը, բայց մյուսին չի կարող օգնել։ Հետևաբար դա պետք է մասնագետի հետ շփվել, փորձը, այո, ես կողմ եմ, եթե սկզբից փորձեն թույլով, եթե չստացվի, դիմեն, որպեսզի անցնեն օրինակ ավելի էֆեկտիվ։ Բայց եթե թույլը փորձում են, մի քիչ օգնեց, հետո չօգնեց, այսպես կիսատ արդյունքներով են շարժվում, ես միշտ դրա վրա եմ հենց շեշտը դնում, որ դա հենց հիմք է ստեղծում քրոնիզացիայի, մեզ պետք չի դա, պետք է արագ կողմնորոշվել, հենց նոր սկսված խնդիր արագ լուծել։ Շատ լավ, շնորհակալություն մանրամասն զրույցի համար։ Ձեզ շատ շնորհակալ եմ։ Տեսություն։